դիտեցեք անկյուն մարած 3-ը ռուսական գերության լուրերի ժամին։ Դեպետը սրբեց տարավ կերասի բերքը, մի տարի ջուրը չկա, մյուս տարի իրացումը, այս տարի էլ ճանապարհ չկար, դեպետն ավերել էր կամուրջները, բերքը մնաց ծառին։ 12 տոն գիլասա ծառի վրա բան եղավ, ակինի ոնց են ասում, փչեց, փչացավ։ Վնասը միլիոնների է հասել, իսկ օգնություն ինչպես միշտ չիք։ Հակվեցի Բարսեղ Մայելյանն իր սուրը փառքով դրել է Պատյան, 36+26 տարի, այսքան ծառայել է հայրենիքին և այդ ամենը մոր Օսաննանի տպագրած օրենքով։ Տան հիմնադիրը իր առած իր եղբայրները Շաքարը և Անուշավանը տպել է իր բոլոր ասած խոսքերը, այո։ Զինվորական ծառայության ու զինվորական հրամանատարներ կրթելու 62 փառապանց տարիներ, որ թույլ են տալիս ասել, իր կյանքի շուրջ 83 տարի նվիրել է միայն ու միայն հայրենիքին։ Արցախցիները պահանջում են վերականգնել Արցախի խնդրի կարգավորման Մինսկի միջազգային խումբը։ Մահացել է թուրքական հեղաշրջման փորձը նախաձեռնելու մեջ մեղադրվողը։ Արցախցի պատգամավորը պնդում է, որ Սամվել Բաբայանը չի կարող իր նախաձեռնություններն իրականացնել, քանի որ չունի արցախցիների վստահությունը։ Մոլդովան այո է ասում Եվրոպային ու ընտրում արևմտամետ ղեկավար։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում գաղտնի փաստաթղթերի արտահոսք է եղել, Իսրայելը երկկահարվածի Իրանին։ Թուրքիան հույս ունի, որ Անդրկովկասում իր ռուսերին կվերցնի գլխավոր դերը և ուզում են, որ Ռուսաստանն իրենց օժանդակի, հայտարարել է աշխարհաժողով համահայկական շարժման հիմնադիր Սարգիս Ծատուրյանը։ Ծրագրավորում ենք միասնաբար դուրս գալ ներկա համակարգային ճգնաժամից։ Հայաստանի փոխվարչապետը տարակուսած է, թե ինչու Ադրբեջանը չպիտի ստորագրի։ Չեմ հասկանում, ինչի պիտի չվավերացվի Ադրբեջանում այս կանոնակարգը։ Այս և այլ կարևոր իրադարձությունները դիտեցեք այսօր ժամը 19:30-ի և 20:30-ին լուրերի թողարկմանը։